Առաջյուղությունը հարկային ստվերի գնահատման տեսանկյունից ինչ աշխատանքի կատարվել։ Հարկային ստվերի գնահատման տեսանկյունից թվային տեղեկատվությունը մենք կառավարության զեկույցում ներկայացրել ենք որպես հարկային համալիր ստուգումները ինչ քանակի են եղել եւ այդ համալիր ստուգումների աճի տեմ գրանցվելա թե չէ։ Մենք ունեցել ենք 18 թվականի ընթացքում 1336 համալիր ստուգումներ, որը շուրջ 258 կամ 268 հատով ավելի պակաս է քան 17 թվականին, այսինքն դա 16.2%-ով ավելի քիչ ստուգումներ ենք իրականացրել, բայց ստուգումներով արձանագրված լրացուցիչ պարտավորությունները կազմել են 32.6 միլիարդ, նախորդ տարվա 17.4 միլիարդի փոխարեն, այսինքն 16.2%-ով պակաս ստուգում անելով 87.5%-ով ավելի հավելյալ պարտավորություններ են կարձանագրել։ Սա ստվերի գնահատման մի կոմպոնենտ է, որը որ ավելի ցայտուն ցույց է տալիս, թե ինչ է կատարվել։ Դա մի մեկը։ Երկրորդը՝ հաստատխտաշրջանառության պարտադիրության վերաբերյալ մեր կատարված վարչարարությունը հիմնականում ոլորտային քննարկումների միջոցով ա եղել, երբ որ մենք 18 թվականի երկրորդ կիսամյակում հիմնականում ունեցել ենք 6 ոլորտ ներկայացնող հիմնական տնտեսավարողների հետ 11 ոլորտային քննարկումներ։ Ոլորտային քննարկումները հիմնականում իրենցից ներկայացրել են արտադրող եւ վերջնական սփառող այդ ամբողջ շղթայի մեջ բոլոր գործարքների պարտադիր փաստաթղթավորման նկատմամբ վերահսկողությունը, փոխադարձ վերահսկողությունը, որտեղ դա միայն ոչ միայն պետական եկամտների կոմիտեի կողմից իրականացվող գործառույթ չէ, որ մենք դիտարկում ենք, դա նաև հանրության, դա նաև տնտեսավարողների հետ փոխադարձ գործընկերային մտնոլորտ ձևավորելով այդ աշխատանքը պետք է իրականացնենք։ Հաջորդը, որը փաստաթղթավորման, գործարքների փաստաթղթավորման հիմնական շեշտադրումը, նաև հսկիչ դրամարկային մեքենաների կիրառման վերաբերյալ որոշակի տեղեկատվություն կփորձեմ ներկայացնել։ Դա նաև վերջերս վարչապետը եւս առիթներ է ունեցել ներկայացնելու հանրությանը, որ օրինակ նախորդ տարվա հունիսից սկսած մինչև հունվար-փետրվար, այսինքն մարտի 1-ն ընկած ժամանակահատվածում համադրելի ժամանակահատվածի համեմատ 65 միլիոն հատ ավել հսկիչ դրամարկային մեքենայի կտրոն է խփվել, ու դա ներկայացվում է հանրությանը որպես ձեռբերում, որովհետև դա ստացվում է մոտավորապես ամսական 6.5-ից մինչև 7 միլիոն միջինը հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնի ավել տրամադրում։ Կարևորում ենք նոր հսկիչ դրամարկային մեքենաների կիրառումը այն պարզ պատճառով, որ ինքը ոչ միայն հսկիչ դրամարկային մեքենա մի կտրոն տրամադրելու գործառույթ ունի, այլ ֆունկցիոնալ առումով ինքը 4-5 ֆունկցիա կարող է իրականացնել։ Առաջինը օնլայն եղանակով հարկային հաշիվ եւ այլ հաշվարկային փաստաթուղթ դուրս գրելու հնարավորություն ունի, երկրորդը հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնը տրամադրում, իսկ հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնը նախորդ 5 սերնդի ՀԴՆ-ի հետ համեմատ իր մեջ պարունակում է նաև տեսականի ԱՏԳ-ի, այսինքն արտաքին տնտեսական գործունեության ապրանքային ավանացանկի քառանիշ կոդի պարտադրությամբ ներողություն։ Ասեմ, հետո ձեր հարցերը կտա։ Եվ երրորդ ինքը post terminal-ի հնարավորությունն է, այսինքն բանկային քարտեր սպասարկելու հնարավորությունն ունի, նաև ինքը ՀՑՀ քարտը հանրային ծառայությունների համաշխարհային մեր ID քարտը կարդալու հնարավորություն ունի։ Եվ ամենակարևոր, ինքը իրական ժամանակում կցված է մեր համակարգին եւ մենք on-line ռեժիմով տեսնում ենք բոլոր գործարքները, որ տվյալ պահին իրականացվում են։ Ու եթե ծրագրային ապահովման օրինակ թարմացումներ կա, մենք կենտրոնացված կարգով ծրագրային թարմացումն անում ենք 2-3 օրվա ընթացքում ավտոմատ կերպով բոլոր հսկիչ դրամարկային մեքենաները թարմանում են։ Մենք այսօր ունենք 51,000 ՀԴՄ, որից 13,000-ը 5 սերնդի ՀԴՄ-ներ են, բայց այս ցուցանիշները օրը փոխվում են, որովհետև դուք գիտեք 15 թվականի հունվարի 1-ից արդեն վերջի ժամանակացույցի, վերջի հարգվճարողների խումբը, որոնք փոքրամիջիններն են, որոնց շրջանառությունը չի գերազանցել 58 ու 35 միլիոնը, իրենք ևս անցնում են նոր սերնդի սկիզբ դրամական մեքենաների։
վարչապետ անդրադարձ եւ կառավարության անդամ մեր կոչ են անում ՀԴՄ-ը վերցնել փոքր անպայման ուզել պահանջի ՀԴՄ-ը մենք տեսանք որ Մամուլը գրեց այն մասին որ վարչապետ աշխատակազմի ղեկավարը Էդուարդ Աղաջանյանի ընտանիքի անվան հետ կապված ֆիքսատ ընկերությունը չի տալիս ՀԴՄ կտրոններ եւ դուկաներ ըտեկը այստեղ հակասություն չկա մենք տեսնում կառավարությունը կոչեր է անում անպայման դա դրաման ՀԴՄ-ը իսկ Ես հասկանում եմ ձեր մասնագիտական այսպիսի ձգտումը, որ ամեն ինչի մեջ սենսացիա տեսնեք, չկա նման սենսացիա, եւ ձեր գործընկերոջ հետ նոր մի փոքր առանձնազրույցի ժամանակ հենց այդ նույն օրինակը մենք քննարկեցինք, ես դες պետք է մի բան ասեմ, օրինակ զիգզակը, եթե զիգզակի օրինակն եք վերում, զիգզակը որպես վարկագիծ, որպես հարկ վճարողի վարկագիծ, եթե գնահատենք, զիգզակը ունի օրինակը հարկ վճարողի վարկագիծ եւ նաեւ ոլորտային բազմատիպ քննարկումների ժամանակ զիգզագի ղեկավարության հետ անմիջական շփումներում մենք գիտենք որ նաեւ զիգզագի ղեկավարությունը իր ամբողջ աշխատակազմի նսկիչ դրամարկային մեխանաների պարտադիր տրամադրման պահանջը ներկայացրել նսկիչ դրամարկային մեխանայի կտրոն կարող է չտրամադրվել տարբեր պատճառներով օրինակ տվյալ պահին տեխնիկական անհասարկություն լինի տվյալ պահին կապի խափանում լինի իհարկե որովհետեւ Նայեք, եթե պեկի աշխատակիցը գնում հսկիչ գնում է կատարում, հսկիչ գնում է արդյունքում, չի տրամադրում հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնը, նա պետք է արձանագրվի։ Ուրիշ բանա, որ բողոքարկման հանձնաժողովի կամ ակտին ներկայացող դիտողությունների կամ առաջարկությունների կամ անհամաձայնության շրջանակներում ներկայացվեն փաստարկներ, որոնք կարող են հաշվի առնել պեկի կողմից։ Հիմա սա միտումնա, որ չի տրամադրվել, պարզապես խնդիր արած։ Ես հիմա Ես կոնկրետ այդ փաստին չեմ պատասխանի։ Ես կասեմ, որ զիգզակը նաև շատ կան հարկ վճարողներ, որոնք ունեն օրինապահ հարկ վճարողի բան, վարկագից, բայց տարբեր պատճառներով նաև կոնկրետ տվյալ աշխատակցի անուշադրության պատճառով կարող է անկարճ չտրամադրվի հսկիչ դրամարկային մեքենայի կտրոն եւ հարկ վճարողը ինքը պատասխանատվության ենթարկվի։ Պետք չի ամեն ինչ որ դրամատիզմով ներկայացնել հանրությանը, որովհետեւ կա հարկ վճարող, որը սովորաբար ճիշտ վարկագիծ է ցույց տալիս, տվյալ պահին հսկիչ դրամարկային մեքենայի կտրոն չի տրամադրվել։